գոյություն ունի դավաճանության կամ անհավատարմության ձևակերպում։ Եթե ամուսնացած եւ ամուսնական պարտավորություններ ունեցող զույգի մոտ արտաամուսնական կապը, բնականաբար դավաճանություն է։ Իսկ եթե ոչ ամուսնացած զույգ, դա մեր հասարակությունը կարող է տարբեր ընդունի, բայց բոլոր դեպքերում իրականում այն խոստումը, այն պայմանավորվածությունը զույգերի միջև որ կա, սիրո, մտերմության եւ նման խոստում, եթե դա այդ խոստումից դուրս է գալիս, բնականաբար դա դավաճանություն է։ Տղամարդկանց դավաճանությունը հիմքը ավելի շատ սեռական անբավարարությունն է, ավելի շատ։ Սա նույնպես գիտական եւ ուսումնասիրված տվյալներ են։ Իսկ կանանց դավաճանությունը ավելի շատ էմոցիոնալ անբավարարության։ Բայց հիմա մի հատ էլ ավելի հետաքրքիր փաստ ձեզ ասեմ, որ այդ դեպքում սովորաբար տղամարդը կնոջ ֆիզիկական դավաճանությունից շատ ավելի վիրավորանք եւ հիասթափություն եւ ծանր զգացողություն են ունում, իսկ կինը տղամարդու էմոցիոնալ դավաճանությունից։